Baron Abrahamiani, Kogmits, Orenznakan, Nahazernutsyan, Karkov, Nerkayatsvats, Zinvorakan, Tsarayutsyan, Yev Zintsarayoghi, Karkavichaki, Masin, Orenki, Nakhagtsi, Hamazayn, Arachartume, Suin Orenki, 67-ort Hodvatsi, Arachin Masum, Zhanketayin, Partadir, Barere Haner, Yev Leratsnel, Yerkaramya Tsarayutsyan, Zinvorakan, Kensatoshaki, Iravunk, Unetsogh, Spaneri, Barere. Ընդհանուր առմամբ ես այսպես տեքստից դուրս ասեմ, թե ինչ կարգի քննարկումներ են տեղ ունեցել, ընդ որում շատ բազմաբովանդակ և կառավարությունում, և պաշտպանական գերատեսչությունում, և եկել ենք այն եզրահանգման, որ իրականում մեր պայմանագրային զինծառայողներին, և կուզեմ նկատի ունենանք, որ պայմանագրայինը նկատի չունենք մենք շարքային, դա վերաբերում է շարքային պայմանագրայինից մինչև ընդհուպ գեներալ, այսինքն ովքեր որ զինվորական ծառայություն իրականացնում, առաջին և երկրորդ խմբի զին հաշմանդամներին պետք է տալ այս հնարավորությունը, որպեսզի իրենք ուսումնառությունը շարունակեն և այս օրենքի հնարավորությունը չտարածվի միայն ժամկետային զինծառայողների վրա։ Դուք վիճակագրական տվյալների մասին խոսեցիք, ես ժամկետայինների մասով տվյալները չգիտեմ, սակայն նշեմ, որ մեր ունեցած վիճակագրությամբ խոսքը շուրջ 1600 մարդու մասին է, ովքեր պայմանագրային և հիմունքներով ունեն առաջին կամ երկրորդ խմբի զին հաշմանդամություն։ Օրենքի այս պահի դրությամբ կարգավորիչ դրույթները մի փոքր այլ կերպ էին շարադրված, որոնք վերաբերվում էր ծառայությանը, մենք ինչի ենք ընդլայնել, որի մասին դուք էլ նշեցիք, որ կողմ եք, որովհետև առաջին և երկրորդ խմբի հաշմանդամության կարգ ստանալու համար ստանում են իրենք պատճառական կապ, և այդ պատճառական կապը տալու իրավակարգավորումներում կոնկրետ հստակ գրված են որոշակի ձևակերպումներ, և մենք դրանք բերել ենք Սույն օրենքի դաշտ, որպեսզի տարընկալում կամ տարընթերցման առիթ չդառնա։ Իսկ ինչ վերաբերում է սպայական կազմին այս հնարավորությունը տալուն, որոնք որ չունեն զին հաշմանդամություն և ընդամենը երկարամյա ծառայության համար իրենց ծառայությունն ավարտելուց հետո օգտվում են կենսաթոշակի իրավունքից, նույն Տիկին Պողոսյանի և բոլորիս ասածը ինչ-որ ձևով հակասում է, մենք մի կողմից ասում ենք սպայական կազմի գրավչությունը ապահովենք, բայց խոսքը գնում է արդեն այն սպաների մասին, ովքեր զորացրվել են, այստեղ պետք է ինտեգրումը ապահովել քաղաքացիական կյանք, որովհետև խոսքը նրա մասին չի, ոնց արենք ընդունվեն գրավիչներին, իրենք ընդունվել են, չեն սովորել, գնացել են, հիմա ասում ենք գրավչությունը ապահովենք, ընդ որում իրենք էլ գնացել են երկարամյա ծառայության կենսաթոշակի իրավունքից օգտվելով, և դրա համար մենք նախընտրել ենք այդ քննարկումների ընթացքում, իհարկե հասկանալով, որ սա իրականում կարող է ոգևորիչ լինել մեր սպաների համար, բայց նախընտրել ենք ձեռնպահ մնալ այս փոփոխությունից, որովհետև ընդհանուր առմամբ այս դրամաբանության մեջ սոցիալական ապահովության այդ քաղաքականություն իրականացնող մարմինները, զբաղվածության կենտրոնները պարբերաբար այցելել են զորամասեր, շփվել զորացրման ենթակասպաների հետ, հետաքրքրվել այն ոլորտներից, որոնցով նրանք հետաքրքրված են, և դրանցով նախատեսել են այդ մասնագիտական վերապատրաստումները, և պետությունը այս ամբողջ ծախսը վերցրել է իր վրա, այսինքն մենք այս օրենքի փոփոխությամբ ընդհանուր առմամբ դրական գնահատական և եզրակացություն տալով նախագծի հեղինակի առաջարկություններին գտել ենք, որ երկարամյա ծառայության համար զորացրվածներին արդեն իսկ օրենքի կարգավորման դաշտում տրված է այդ հնարավորությունը, և գրավչության մասին խոսք չի կարող լինել, իսկ ինչ վերաբերում է գրավչությունը բարձրացնելուն կրթական ոլորտում, այս օրենքի, այս փոփոխությունից դուրս պաշտպանության նախարարությունը բաց է և քննարկման համար և առաջարկությունների համար, և մենք ուրախ կլինենք տեսնել այլ նախաձեռնություններ, որոնք կլինեն
գրավչությանը բարձրացնելուն միտված, որովհետև սա ականջահաճո շատ հաճելի փոփոխություն կլինի մեր զորացրված սպաների համար, բայց դրանով մենք գրավչության մասին չենք խոսում, որովհետև ինչքանով որ գրավիչ էր իրենք արդեն եկել են եւ արդեն զորացրվելուց հետոյի մասին ենք խոսում։ Եվ ընդհանուր առմամբ մյուս թվային տվյալները ժամկետային չենք կարող ներկայացնել, եթե ձեզ հետաքրքրի հարցման դեպքում մենք կարողանանք, ենթադրում եմ, դա վերլուծել եւ ձեռք բերել։ Եվ սա է շուրջ 1600, մի փոքր ավել։ Պրոֆեսոր Սարգսյան, երկեք ես